որոշեցին Հայաստանում անել, այսպես մտածենք, եթե համը չանեին եւ հակառուսականությունը առաջ չբերեին, գուցե ոչինչ եկել են, հիմա եկել են մեր երկիր, որպես հյուրընկալող երկիր կարող էին վերաբերվել, բայց իրանք այդ եվրոպական քաղաքական համույթի ժամանակ սարքեցին շոու։ Եվ շոուն կապված էր Զելենսկու այցի հետ։ Այսինքն մենք թողեցինք Եվրոմիության այդ խորհուրդը, ինքը առանձնապես բան էլ չասեց, այնտեղ տեղ ունեցան մի նշանակել իրադարձություն Զելենսկին հետ, մյուս իրադարձությունն էլ, երբ որ Ալիևը դիմեց, Ռոբերտա Մացոլեն պատասխանեց։ Նո, սա փոքրիկ բան է, որ ասեց մենք դեմոկրատական երկիր ենք, դրա համար ենք ընդունում, Հայաստանը դա կուլ տվեց, իսկ խոսքը նրա մասին է, որ նույնիսկ Եվրոպայի քաղաքական խորհուրդը, որը առանձնապես չի ուզում գլխացավանք ունենալ Հայաստանի հետ, որոշում էր ընդունել, որ ախպեր չեղավ, այս արցախցիները պիտի վերադառնան Արցախ։ Հիմա լավ է շոուն իր օգտին օգտագործեց Զելենսկին, ինչու էին իրան հրավիրել։ Իրանք ունեն հազարած ֆորմատ Զելենսկու հետ հանդիպելու ռազմական օգնություն ցույց տալու։ Այսինքն Զելենսկու այցելությամբ եվրոպական քաղաքական համայնքի կողմից կազմակերպված Հայաստանի օժանդակությամբ կազմակերպված իրադարձությունը դարձավ հակառուսական իրադարձություն, թշնամություն։ Ավելի մեծ թշնամություն չի կարելի պատկերացնել։ Այսօր Ռուսաստանը ունի աշխարհում երկու մեծ թշնամի։ Արդեն սա պետք է ֆիքսենք ու հասկանանք։ Մեկը Ուկրաինան է, մյուսը Հայաստանը։ Իր թշնամիների հետ Ռուսաստանը միշտ պատերազմում է, որովհետև ունի իր շահերը։ Անթույլատրելի համարում իր սահմանների մոտ նման թշնամանքը։ Սա պետք է Հայաստանի ներկայիս քաղաքական ղեկավարությունը հասկանա, կամ էլ ավելի շուտ պետք է հասկանա այն քաղաքական ղեկավարությունը, որը գա հունիսի 7-ի ընտրություններից։ Միտումնավոր չէր արվում այս ամեն ինչ, պարոն Բագրատյան։ Դա միտումնավոր էր, այնպես չէր, որ Հայաստանը չէր հասկանում։ Հայաստանը պիտի ասեր, եթե դուք Զելենսկուն կանչում եք այստեղ, ես հրաժարվում եմ այդ քաղաքական բանի կազմակերպումից։ Ես գործ չունեմ դրա հետ։ Ես չեմ կարող, Հայաստանը պիտի ասեր, հանդուրժել իմ դաշնակցի նկատմամբ այդ գործողությունը։ Զելենսկին պատերազմում է բանի հետ, Ռուսաստանի Դաշնության հետ։ Ինձ համար օրինակ անսպասել էր, որ Հայաստանը այդքան քիչնի։ Այսինքն, տեսեք, այսօր հիմա առաջ գնանք, Ալեն Սիմոնյանն ասում է, վերջապես սկսել են քաղաքականություն վարել, ձեզ թույլ են տվել ընդամենը Ռուսաստանին քրֆել։ Ձեր անկախության քաղաքականությունը Ռուսաստան քրֆելն է եղբայր, որտեղից տարեկան 7 միլիարդ դոլար սուբսիդիա եք ստանում։ Հեսա ուզեն չուզեն, ռուսները պիտի փոխեն այդ գները, համենայն դեպս էս իշխանության օրոք։ Ամեն ինչի գինել պիտի փոխեն, ինչու պիտի ծրի 2, 3, 4 անգամ ծրի էժան գազտան։ Ու դուք էլ գալու եք ասել եք, ահա, տեսակ, որ թշնամի էին ռուսները, բա որ ձեզ ասում էինք, դուք եք սա կազմակերպել։ Ռուսները այդպես մտադրություն չունեին։ Դուք բերել եք Զելենսկուն, որը նստած պատմում էր, ինչպես այնքը հարվածում Մոսկվայում։ Բնակելի դա ձեր գործն է։ Նախ ասենք, որ եթե դա ձեր գործն է, Հայաստանը պիտի լիներ համենայն դեպս Ռուսաստանի կողքին։ Բայց Ռուսաստանը ձեզնից ոչինչ չի խնդրում։ Ընդամենը խնդրում է չեզոքություն։ Ինչի եք դա դիտավորյալ այդպիսի բաներ անում։ Չէ որ նման բաների համար պետք է լինելու պատասխան։ Եվ այդ պատասխանը ռուսները տալու են։ Դուք հալ ունեք դիմանալու այդ պատասխանին։ Ռուսները պատասխանելու երկու ձև ունեն։ Նախ եւ առաջ Թուրքիան անմիջապես Թուրքիան հասկանում են, որ եթե Հայաստանը մի վատ բան անեն, ռուսներն ընդհանրապես Հայաստանի կողքը չեն կանգնի։ Երկրորդը ամբողջ ռեսուրսները իրանց ձեռքին են։ Մենք ստանում ենք այս տարի կստանանք Ռուսաստանից 7.5 միլիարդ դոլարի սուբսիդիա։ Մի տարում։ Եվրամիությունը մեզ տալիս է 2.5 միլիարդ եվրո, 2018-ին խոստացված փողը մինչև հիմա տալիս են։ Այս մասին հեսա մի քիչ ավելի մանրամասն խոսեմ։ Հաջորդ իրադարձությունը, որ այստեղ տեղի ունեցավ, Հայաստան, Եվրամիություն գագաթաժողովներ, դրա արդյունքում ստորագրվեց մի թուղթ 44 կետով։ Ես կարդում եմ 44 կետը, ոչ մի նորություն չկա, ոչ մի կոնկրետ բան չկա։ Բայց դուք գալիս եք Հայաստան։ Հայաստանը ձեզ ընդունում է։ Հայաստանը օրենք է ընդունել Եվրամիություն գնալու մասին, ինտեգրացիայի մասին Եվրամիության հետ։ Բայց դուք մի քիչ բենանել չասեք, ասենք թե խոսքի օրինակ, որ սեն շարունակվի, կարող է կամ վայ թե Հայաստանին դիտարկեն որպես տեխնաց։ Չէ, չկա դες բան։ Ինչու՞։ Որովհետև բեռը։ Որովհետև մենք բացատրել ենք, որ այսօր Եվրամիությունը չէ Ուկրաինային պաշտպանում տենց։ Նա մտածում է, որ Ուկրաինայի միջով քայքային Ռուսաստանը իր մի քիչ ռեսուրս հասնի։
Բացեն որ Ուկրաինան հարուստ 9 տրիլիոնի ռեսուրս ունի հանգամանքային, Ռուսաստանը 75 ունի։ Ամբողջ Եվրոպան առանց Ուկրաինայի, առանց Հայաստանի ունի ընդամենը 5։ Միացյալ Նահանգները, Կանադա եւ Ավստրալիա ունի 110 տրիլիոնի ռեսուրս։ Չինաստանը, որ Չինաստանը հարուստ երկիր չի համարում ռեսուրսով, էլի 28 տրիլիոնի ռեսուրս ունի։ Եվրամիությունը որպես միավոր ոչ մեկին պետք չի, որովհետև տնտեսական միավորը պետք է ունենա ռեսուրս, պետք է ունենա մարդկային ռեսուրսներ, պետք է ունենա տարածք։ Եվրամիությունը մարդկային ռեսուրս ունի, տարածքը փոքր է, հանգամանքային ռեսուրս ընդհանրապես չունի։ Եվրամիությունը չի պիտի ընկերություն անի ընդամենը 15 միլիարդ դոլարի, 15 միլիարդ տրիլիոն չէ։ Ռեսուրս ունեցող Հայաստանի հետ։ Վրաստանը ունի 50, Ադրբեջանն էլ ունի 500։ Կյանքում Եվրամիությունը այսքան բան է, գիտի կյանքում Եվրամիությունը դեմ չի գնա Ադրբեջանին։ Եվ ինչ հարց էլ Ադրբեջանը բարձրացնի, կարող է փնփնտալով, կարող է դժկամությամբ, բայց վերջի Ադրբեջանը հաղթելու է։ Այս բանը Հայաստանում չեն հասկանում, Ալենսիմանը չի հասկանում, որտեղ չունի կրթություն։ Համապատասխան կրթություն չունի։ Դրա համար է խոսում։ Նիկոլ Փաշինյանը չի հասկանում։